Ապրիլի 3-ին Մարդու իրավունքների պաշտպանի թեժ գծի հեռախոսահամարին, ինչպես տիկին Ալեքսանյանը նշեց, առաջին հեռախոսազանգը ստացվել է հենց տիկին Ալեքսանյանի կողմից, ներկայացվել են հանգամանքներ առ այն, որ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկի 5-րդ հարկում գտնվող ցմադատապարտյալների նկատմամբ ֆիզիկական ուժ է կիրառվում, ծեծի են ենթարկվում դիմակավորված անձանց կողմից եւ նաեւ ավելի ուշ տեղեկություն է ստացվել նաեւ լրատվության միջոցներով առ այն, որ տվյալ անձանց բժշկական օգնություն չի ցուցաբերվում։ Պաշտպանի հանձնարարությամբ անմիջապես արագ արձագանքման խումբ է մեկնել քրեակատարական հիմնարկ, առանձնազրույցներ են տեղի ունեցել ավելի քան 30 ցմահ դատապարտյալ եւ կալանավորված անձանց հետ, շրջայց է իրականացվել խցերում, նաև ուսումնասիրվել է իրենց վերաբերյալ դատապարտյալների վերաբերյալ կազմված փաստաթղթերը։ Առանձնազրույցների մի մասը արդեն իսկ խնդիրները դրանք, որոնք որ ներկայացրել են ազատությունից զրկված անձինք, արդեն իսկ Մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությամբ ներկայացվել են, դրանք վերաբերել են մասնավորապես ըստ դատապարտյալների պնդումների հատուկ նշանակության գումարտակի ծառայողների կողմից գործողություններ իրականացնելու ընթացքում ոչ համաչափ ուժի կիրառմանը, խցերում իրականացված խուզարկության, խուզարկության ընթացքում իրենց անձնական իրերը տակնուվրա անելու, նաև տեղեկություն է ստացվել առ այն, որ դատապարտյալներից, ցմադատապարտյալներից մեկը այդ գործողությունների արդյունքում նաև տեղափոխվել է այլ քրեակատարողական հիմնարկ։ Տիկին Ալեքսանյանը որ նշեց, Դավիթ Մինասյան, իր վերաբերյալ տեղեկություն է ստացվել, որ տվյալ դատապարտյալը զուտ իրենց անվտանգության, նաև այնտեղ քրեական ենթամշակույթի դեմ պայքարին առնչվող հարցերով պայմանավորված տեղափոխվել է այլ քրեակատարողական հիմնարկ, հիմնարկն էլ գիտենք, որ հիմնարկն է, բայց եթե մեր ծառայողները հարկ կհամարեն, կարող են իրենք նշել։ Առանձնազրույցների ընթացքում նաև դատապարտյալները պնդումներ են ներկայացրել առ այն, որ նշված որոշ դատապարտյալներ, խոսքը 3-4 դատապարտյալի մասին է, որ հատուկ նշանակության ծառայողների գործողությունների հետևանքով ունեն վնասվածքներ, վնասվածքները արձանագրել են նաև մեր աշխատակիցները, խոսքը վերաբերում է կապտուկներ, քերծվածքներ, երկու անձի վերաբերյալ նաև կասկած է եղել առ այն, որ այդ գործողությունների արդյունքում հնարավոր կոտրվածքի վերաբերյալ, Թերի կոտրվածք կա։ Բայց երկուսի մասով ուսումնասիրել են նաև այնտեղ բժշկական փաստաթղթերը, որով ռենտգեն հետազոտություն է իրականացվել, ռենտգեն հետազոտությամբ այդ իմ կողմից մատնանշված երկու դատապարտյալի մոտ վնասվածքներ չեն արձանագրվել, բայց Այդ ռենտգեն հետազոտությունը որ շենքում է կատարվել։ Նուբարաշենում։ Դա վստահելի է ըստ ձեզ։ Ըստ ինձ չեմ կարող պնդել, որ վստահելի է կամ ոչ վստահելի է, ամենայն դեպս մենք ունենք բժշկական հետազոտության արդյունք, որով նշվել է, որ կոտրվածք տվյալ պարագայում չի հայտնաբերվել։ Հիմա վստահելիության տեսանկյունից կներեք, տիկին Ալեքսանյան ջան, տեղ նաև այդ ձեր կողմից մատնանշված խնդրի հետ կապված նաև տվյալ անձը նշել է, որ հաջորդ օրը ինքը պատրաստվում է նաև իր նախընտրած բժշկի կողմից լրացուցիչ հետազոտություն անցնելու։ Այսօր նաև մենք փորձենք ճշտենք, թե նշված հետազոտությունը իրականացվել է, թե ոչ։ Բայց տվյալ պահին, ամսի 3-ին իրականացված հետազոտության արդյունքով կոտրվածք տվյալ անձի մոտ չի հայտնաբերվել։ Մյուս հանգամանքը, որ կուզենայի նաև նշել, ըստ դատապարտյալների պնդումների, բացի այն, որ ֆիզիկական ուժ է կիրառվել եւ մահակներով հարվածներ են ստացել իրանց պնդումներով մարմնի տարբեր հատվածներին, նաև պնդել են, որ իրենց նկատմամբ հնչեցվել են հայհոյանքներ, եւ դա նույնպես մեր մոտ արձանագրված են, եւ հիմա ամբողջական այդ բոլոր անձանց հետ տեղի ունեցած առանձնազրույցները ամփոփվել են, եւ այսօր նաև գրությամբ, պաշտոնական գրությամբ նաև պարզաբանումներ կուղարկվեն իրավասու մարմիններին։ Ստեղ մի կարևոր հանգամանք եւս ուզում եմ մատնանշել, տիկին Ալեքսանյանն էլ շեշտադրում արեց այդ ուղղությամբ, որ նաև մեր գրությամբ ենթադրում եմ նաև առաջնային եւ կարևոր է լինելու նաև մոռացա հավելեմ, որ մենք նաև ծանոթացել ենք քրեակատարողական ծառայության պաշտոնական պարզաբանմանը եւ դրանք էլ որպես ի գիտություն ընդունվել են մեր աշխատակազմում, բայց մի հանգամանք, որը որ իմ կարծիքով կարևոր է, ցանկացած նման դեպք, նույնիսկ երբ որ կա պնդում առ այն, որ ոչ համաչափ ֆիզիկական ուժի կիրառման հետ գործ ունենք եւ կան վնասվածքների առերևույթ հատկանիշներ, կարծում եմ, որ կարևոր է նաև այդ ուղղությամբ որոշակի առնվազն ծառայողական քննության իրականացումը, որպեսզի բոլոր հանգամանքները, անկախ նրանից սկզբնական փուլում են գտնվում, էլ եմ կրկնում, մի կողմից ունենք դատապարտյալների պնդումներ, մյուս կողմից քրեակատարողական ծառայության կողմից ներկայացված պաշտոնական պարզաբանում, ստեղ որպեսզի հանգամանալից ուսումնասիրության առարկա դառնա եւ վերհանվեն այն խնդիրները, որոնք որ թե դատապարտյալներն են նշում եւ թե քրեակատարողական ծառայությունն է նշել նաև իր հրապարակային հաղորդմամբ, կարևոր է, որ նաև դրանով ուսումնասիրություն եւ ծառայական քննություն իրականացվի առնվազն այս փուլում եւ բոլոր այն հարցերը, որոնք որ դատապարտյալները առաջ են քաշել, դառնա ուսումնասիրման առարկա։ Ներողություն, պարոն Մինասյան, նախարարը Սրբուհի Գալյանը լրագրողների հետ զրույցում եւս մեկ անգամ նշեմ, որ վստահեցրել էր քրեակատարողական հիմնարկներում իրավաչափ համարժեք պատասխանից բացի որևէ այլ բան չի կարող կիրառվել։ Մինչև քննությունը, հա, այդուհանդերձ բացահայտ նախնական տվյալները ինչի մասին են խոսում, արդյոք կարող եք որակում։ Տեսեք, նման պնդում նաև հետազոտության, հա, արդյունքները։ Նայեք, հետազոտության համար մարդու իրավունքների պաշտպանը ունի օրենքով վերապահված լիազորություն։ Առաջին քայլը, որ իրականացրել ենք, դա այն է, որ տեղում այց ենք իրականացրել, արձանագրել ենք այն հնարավոր ենթադրյալ վնասվածքները, որոնք որ մատնանշել են դատապարտյալները, առանձնազրույցներ ենք ունեցել տվյալ անձանց հետ եւ մեր օրենքով սահմանված ընթացակարգը հետեւյալն է, որ նաև պետք է պաշտոնական պարզաբանման հնարավորություն տրվի պետական իրավասու մարմնին եւ դրանք ստացվելուց հետո է, որ նոր կարող է մարդու իրավունքների պաշտպանը վերջնական գնահատական տալ կամ իրավունքի խախտման կամ բացակայության առնվազն։ Հիմա այս պահին, երբ որ չունենք պետական մարմնի պաշտոնական պարզաբանումը, մի քիչ կոռեկտ չի լինի իմ կողմից նախնական որևէ գնահատական տալ։ Ես այն ամենը, ինչը որ նշեցի, դրանք բացառապես վերաբերվում են առանձնազրույցների ընթացքում մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչներին ազատությունից զրկված անձանց կողմից ներկայացված պնդումներին եւ այն հանգամանքները, որոնք որ մատնանշել են իրենց մոտ առկա վնասվածքները, մեր աշխատակիցները ուղղակի պարտավոր են եղել արձանագրելու եւ դրանք արձանագրվել են։ Հիմա հաջորդ քայլը արդեն կունենանք պաշտոնական պարզաբանում եւ իրավասու մարմնից կունենանք նաեւ գրավոր պատասխան ուսումնասիրության, նաև իրենց կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքների վերաբերյալ նոր այդ ժամանակ հնարավոր կլինի նաև որոշակի վերջնական գնահատական տալու, բայց էլ եմ կրկնում, մեր համար այս պահին առաջնային եւ կարեւոր է, որպեսզի նույնիսկ այն պարագայում, երբ որ տեսեք, դուք նշում եք, ասում եք, ֆիզիկական ուժը եղել է իրավաչափ, որպեսզի դրան գնահատական տրվի իրավաչափ է, թե ոչ իրավաչափ է, դա ուղղակի զուտ ասելով չի իմ կարծիքով եւ դա դրա միգուցե նախարարի մոտ հանգամանքը այն նկատի ունի, որ այո, քրեակատարողական ծառայողները բոլոր դեպքերում այն իրենց գործառույթներն իրականացնելիս, որով որ իրենք ունեն նման լիազորություն, դա ծառայողներին տրված է ֆիզիկական ուժ կիրառելու, նաև հատուկ միջոցներ կիրառելու։ Ես կարծում եմ նախարարի գնահատականը վերաբերել է դրան, որ այսինքն բոլոր դեպքերում, երբ որ կա հնարավոր անկարգություններ կանխելու կամ դատապարտյալների ոչ իրավաչափ վարքագիծը կանխելու բան, ասա, Նման բան դուք արձանագրել եք ոչ իրավաչափ դատապարտյալների վարքի։ Մենք մի կներեք, բայց մենք երբ որ հասել ենք տվյալ դեպքում որևէ ոչ իրավաչափ գործողություն արդեն իսկ չի եղել, որովհետև արդեն իսկ կանխված է եղել ըստ արդեն ծառայության պարզաբանման, որովհետև տեղ կանխվել ասածը դուրս են բերվել, ենթադրվում է այն դատապարտյալները իրենց խցերում, խցերում խուզարկություն է իրականացվել, որից հետո նորից այդ անձինք նաև տեղավորվել են այդ խցեր։ Այսինքն մեր այցի պահին տիկին Ալեքսանյան որևէ ընթացիկ գործողություն իրականացնելու պահ չի եղել, այսինքն ավարտված է եղել։ Եղել է, ձեզ ասել են դատապարտյալները։ Այո, այո։ Ինձ ասել են, որ չի եղել խուզարկություն։ Եղել է, նույնիսկ խցերն են ցույց տվել, որ իրերը խառնված են եղել։ Եվ մի բան ուղղակի ասեմ, որ Դավիթ Մինասյանը նախ ցմահների մեջ քրեական ենթամշակույթը, լավ կլինի, որ փնտրեն ադմինիստրացիայում, սպեցնազում, господа офицеры, եւ ոչ թե այդ Դավիթ Մինասյանը հավատացյալ է, ինքը ընդհանրապես ոչ մի կապ չունի քրեական, որ դրա համար իրանք տեղափոխել։ Իսկ ով է սպեցնազն է որոշում, որ պիտի տեղափոխի։ Պետք է գնա մարդու սենց վերցնի ու տանի։ Ինձ եք հարց ուղղում։ Եթե ինձ եք ուղղում, փորձեմ պատասխանեմ։ Եթե ինձ եք ուղղում, հա, պատասխանենք այդ հարցը։ Եթե դուք ուզում եք պատասխանել, եթե Չէ։ Եվ մի բան էլ, եթե ես այդպիսի արագությամբ չգրեի, այդ տենց արյունլվա ընկած կլնեին այդ միջանցքներում եւ կմնային։ Նրանց բուժօգնություն դրա համար էին ահազանգում ինձ, որ գոնե բուժօգնություն տան։ Դրանից հետո նոր տարան։ Իսկ ձեր գնալուց հետո երեկոյան կողմը բերել են կոտրված թևով ցմա դատապարտյալի։ Տիկին Ալեքսանյան, մեր Ես ես կարող եմ անուն ազգանունը ասել։ Եթե դժվար չէ, ասեք, մենք Արարատ կփորձենք։ Մուրադխանյան։ Բայց մեր աշխատակիցները մինչև օրվա ժամը 9:00-ն եղել են Դրանից հետո քրեակատարողական նոր հիմնարկում։ ուշ ժամի են բերել, էլի, 9-ից հետո Արարատ երևի։ Մուրադխանյան։